Այսօրվա մեր թեման շատ հատուկ է բոլոր մարդկանց և այդ հոգեկան կամ հոգևոր իրավիճակը, կյանքի դրությունը հենց Ադամի ստեղծման իսկ օրվանից նկատելի էր։ Երբ որ Աստված ստեղծեց Ադամին և տեսավ, որ Ադամը մենակ է և որոշեց կին արարել նրա կողոսկրից։ Եվ ուրեմն այս մենակության զգացումը թերևս կարելի ասել մարդուն ուղեկցում է իր ամբողջ կյանքի ընթացքում։ Եվ եթե խոսենք մարդկային կյանքի մասին, ապա մարդկային կյանքը երկու երես ունի։ Առաջին երեսը, նախ անդրադառնանք առաջին երեսին, պիտի ասենք, որ մարդը մենակ է։ Ինչքան էլ որ մարդը ամուսնանում է, ընտանիք է կազմում, երեխա է ունենում, բայց ամեն մի խելամիտ ծնող իր երեխային ազատ է դաստիարակում։ Եվ ամեն մի ծնող գիտի, որ իր երեխան պետք է ամուսնանա, մեծանա, ընտանիք կազմի կամ թեկուզ եւ ընտանիքը չկազմի, առանձին անհատ պիտի դառնա, իսկ եթե ընտանիք կազմի, ապա Աստվածաշնչյան խոսքի համաձայն այրը պիտի թողնի իր հորը և մորը և գնա իր կնոջ ետևից և կնոջ վերաբերյալ էլ ասվում է, թե մոռացիր դուստր քո ազգատոհը և դուրս արիր քո հոր տնից, որովհետև թագավորը ցանկացավ քո գեղեցկությունը։ Այսինքն դուրս են գալիս, թողնում են այդ ամբողջականությունը, որ հայրական ընտանիք է, և իրենք ստեղծում են մի այլ ամբողջականություն, որտեղ այր և կնոջից բացի մնացածը երրորդական են, երկրորդական զավակները։ Այստեղ էլ ուրեմն, ինչքան էլ որ մարդը զավակ ունենա և մտածի, թե ինքը այլևս մենակ չէ, վստահաբար կյանքում շատ ավելի ինքը իրեն մենակ է գտնում կյանքի մարտահրավերների առջև, քան մենակ չի գտնում, զավակ ունենալով հանդերձ։ Եվ զավակն էլ, եթե մենք փորձենք հակադրվել այս մտքին և ասենք, որ չէ, որ երեխան ծնող ունի և գոնե մանկական իր տարիքի մի որոշ ժամանակահատված ինքը իրեն մենակ չի զգում, ապա եթե քննենք այսել, պիտի տեսնենք, որ երբեմն երեխան ճիշտ է լինում, ծնողը սխալ, բայց ծնողը իր սխալը ընդունում է, չի ընդունում, մեծամասամբ, ռեալ նայենք կյանքին, այդ իրավիճակում երեխան արդեն մենակ է։ Երբեմն և սա կյանքի բնական ընթացքն է, որ երեխան իր հասակակիցների մեջ իր խնդիրները մենակ է լուծելու, որպեսզի կայացած անձ դառնա, և այս ճանապարհի մեջ էլ նորից երեխան մենակ է։ Ծնողներն այո, խորհուրդ են տալիս, ծնողները ճանապարհ են ցույց տալիս, բայց այդ խորհուրդները իրագործելու և այդ ճանապարհով քայլելու համար երեխան մենակ է։ Եվ ինչքան էլ որ ասենք չէ, այդպես չէ, կյանքի լավ ընթացքի հետևանքում լինում է այն, որ ծնողը հեռանում է աշխարհից իր զավակին մենակ թողնելով, թե հայրը, թե մայրը, և զավակը այս առումով այլևս մենակ է։ Իսկ եթե ասենք մարդը ընկերներ ունի և այլն, ապա ընկերական շրջապատը մարդուն ընդունում է այն ժամանակ, երբ որ այդ մարդը գաղափարապես իր սկզբունքներով, իր աշխարհայացով, ուրեմն այդ ընկերական շրջապատի գաղափարներին համապատասխան է։ Իսկ մարդը չի կարող, ինչպես ասում են որոշ հոգեբաններ, մարդը ոսկե դրամ չէ, որ բոլորի դուրը գա։ Ուրեմն այդ դուրը չգալու պահերը, որը որ երբեմն կյանքում շատ են լինում, այդ պահերին մարդը մենակ է։ Եվ զույգերն էլ իրենց այդ մեկ մարմնի մեջ, որ մենք գեղեցկորեն ասում ենք, թե ընտանիքը դա մեկ լուծին լցված երկու եզների են նմանացրել մեր
հայրերը եւ այդ լուծը ընտանիքն է, իսկ քաշողները այրը եւ կինը։ Սակայն կյանքի փաստը ցույց է տալիս, որ եզները մեկ-մեկ իրար պոզով խփում են։ Եվ փաստը նա է, որ տղամարդը իր բաժինը ունի քաշելու, կինը իր բաժինը, եւ այդ բաժինների տարբերության մեջ, կյանքի այդ մարտահրավերների մեջ մարդը մենակ է։ Օրինակի համար հայկական, այսպես ասած, մոդելով վերցնենք, ինչքան էլ որ տղամարդը երեկոյան 10 անգամ հելնի այդ երեխային քնասնի եւ այլն, վերջի վերջո մեծամասամբ մայրն է երեխային երեկոները եւ ընդհանրապես հոգտանում։ Ըստ է մենակ է, չես կարելի կիսես։ Եվ ինչքան էլ որ մարդը, եթե ընկերական շրջապատը վերցնենք, ծնողները վերցնենք, կինը վերցնենք եւ այլ, սաղին միտեղ դնենք, երբ որ մարդու ատամը ցավում է օրինակի համար, չէ՞։ Ինչքան էլ կողքից հոգան, բայց այդ ցավը մարդն է միայնակ քաշում։ Եվ այդ իրավիճակի մեջ, այո, մենք կարող ենք սատարել, մենք կարող ենք նրա կողքին լինել, ինքը իրան միայնակ չզգա, բայց վերջի վերջո ամբողջ խնդիրները դրվում են մարդու ուսերի։ Եվ մարդը վերջի հաշվով պիտի ասենք այո, մենակ ծնվում է, մենակ ապրում է եւ մենակ է մահանում է։ Եվ այս մենակության իրականությունը ցրելու համար մարդը իր համար պատրանքներ է ստեղծում։ Երբեմն մարդը նույնիսկ եւ շատ հաճախ գնում է այնպիսի քայլերի, որը որ մարդու բանական մարդու միտքը չի կարող ընդունել։ Երբեմն մարդը նաեւ սրա վերջը լինում է մոլությունները զանազան։ Գինեմոլություն, խաղամոլություն, սեռամոլություն, կրոնամոլություն եւ այլ բաներ, որպիսի մարդը իրեն մենակ չզգա։ Եվ իր ժամանակը մարդը սկսում է լցնել այլ հետաքրքրասիրություններով, այլ արարմունքներով, սկսում է շրջագայել, սկսում է եւ այլն, իր համար հոբիներ է ստեղծում եւ այլն, որպիսի ուրեմն մենակության զգացողությունը չունենա։ Բայց սա սարսափելին չէ։ Սա չէ այն սարսափելի մենակությունը, որը որ մարդը կարող է ունենալ։ Երբ որ մարդը տանը մենակ նստած հանկարծ առանձնանում է իր սրտի անկյունում եւ այնտեղ աշխարհի խնդիրներն են, կենցաղային հարցերն են, իր վայ ես ինչ բան եղավ իմ հետ, ես սրան արժանի չէի, այս հարցերն են եւ այլ, երբ որ իր սրտի սենյակում այդ հարցերի շուրջը նորից մենակ է, իր հոգու սենյակ կասենք, ներսի սենյակ կասենք, սրտի անկյուն կասենք, երբ որ իր մենակությունը, երբ որ կա իր սրտի սենյակում, մարդու համար ամենասարսափելին սա է։ Երբ որ մարդը իր ներսում նորից իրեն մենակ է գտնում։ Եվ ուրեմն մարդը այս դեպքում եւ բոլոր դեպքերում էլ ինչ էլ որ անի չպիտի կարողանա փարատի իր մենակության զգացողությունը։ Եվ երբ որ մտավ իր սրտի սենյակը եւ այնտեղ էլ իրեն մենակ գտավ, այս մարդը կարող է գնալ շատ եւ շատ ծայրահեղ քայլերի։ Սակայն մեր Տերը մեզ կոչ է անում մենակության ասելով. մտիր քո սրտի սենյակը եւ այնտեղ ծածուկ աղոթիր Աստծուն եւ ինչ որ ծածուկ կանես, Աստված քեզ շոշափելի կերպով, հայտնի կերպով պիտի հատուցի։ Եվ այս սրտի սենյակը, որտեղ որ մենք մենակ ենք գտել մեզ, այս սրտի սենյակը ոչ ոք չի կարող մտնել, որպեսզի լցնի։ Կենցաղային մեր խնդիրները կարող են փորձել լցնել, բայց նորից մենք մենակ կգտնենք։ Եվ այդ սրտի սենյակում միմիայն Աստված է բնակվում։ Ուզենք թե չուզենք, Աստված է այնտեղ բնակվում։ Տեսնենք թե չտեսնենք, Աստված այնտեղ բնակվում է, քանի որ Աստված մարդուն չի լքում, իսկ Աստված բնակվում է մարդու սրտի մեջ, հոգու մեջ,
մարդու ներսը, ինչպես ուզում ենք անվանենք, մարդու մեջ է Աստված։ Եվ ուղղակի մեր կենցաղային հարցերով, մեր մեղքերով, մեր պատվիանազանցությամբ, մեր ցանկություններին ծառայելով այդ կյանքին կամ զգայարաններին ծառայելով այդ կյանքի ընթացքը բերում է մի բանի, երբ որ մենք կորցնում ենք Աստծուն ընկալելու կարողությունը, ինչպես որ ասենք տարբեր հաճախականություններ կան եւ պետք է ճիշտ հաճախականության վրա դնել, որպեսզի մենք երաժշտություն լսենք, որպեսզի ռադիոն լսենք եւ այլ, նույն կերպ էլ մենք մեր կյանքը պետք է ոչ թե ասեմ ճիշտ ապրենք, որովհետեւ ով է մարդ, որ ապրի եւ մեղք չգործի, այլ պետք է ճիշտ հաճախականությամբ ապրենք, պետք է ճիշտ ձգտումներով ապրենք, մեծագործությունների չգնանք, որպեսզի կարողանանք մի քիչ մեր ընկալունակությունը առ Աստված պահենք, սակայն այստեղ մարդը խնդրի առջև է կանգնում, ըստ մեր եկեղեցու հայրերի, ըստ վարդապետների, դե Աստվածաշունչն ասում է ով է մարդ, որ ապրի եւ մեղք չգործի։ Մեղքը մեր մեջ ստվերում է Աստծո պատկերը, հաճախականությունը փոխվում է։ Մի կողմից էլ եկեղեցու հայրերն ասում են, թե մարդը ամեն ինչ կանի, ամեն ինչ պատրաստ է անել, միայն առ Աստված չգնալ։ Այս ամեն ինչ, որ ասում ենք, վատ բաների մասին մի մտածեք։ Մարդը կարող ամեն ինչ անի, ամեն լավ բան անի։ Ինչպես որ երեխան չի ուզում դասը սովորել եւ սկսում է տունը մաքրել, սկսում է, չնայած մենք մայրաքաղաքում ենք ամեն դեպքում, սկսում է իրենց այգու հողը մշակել, ծառերը էտել, մի բան անել, որ մայրը գա, հայրը գա, չբարկանա իր վրա, որ դասը չի սովորել, լավ բաներ է սկսում անել։ Դենց է մարդ, սկսում է լավ բաներ անել, միայն թե Աստծուն չհիշի, միայն թե Աստծո հետ մենակ չմնա։ Խի, որովհետև մենք դադարել ենք, մենք կորցրել ենք հանգիստ նստելու կարողությունը, մենք անպայման մի բան պիտի անենք։ Երբ որ Աստծո հետ մենակ ենք մնում, մենք սկսում ենք մեզ քննել, իսկ մենք չենք սիրում, որ մեզ քննենք։ Եվ ուրեմն մյուս կողմից էլ մարդը չի ուզում Աստծո հետ լինի, բայց սրանք պետք է մենք իմանանք, թե մեր էությունը ինչպիսին է, որպեսզի մենք կարողանանք պայքարել մեր էության դեմ։ Աստված մարդուն ստեղծեց, դրեց դրախտի մեջ եւ Աստված ամեն օր մարդը ամեն օր եւ Աստված մարդու հետ ամեն օր հարաբերության մեջ է, շփվում էր։ Մարդը ստեղծվել էր այնպիսին, որ Աստծո կարիքը ունի ինքը, միշտ շփվի Աստծո հետ։ Քանի որ մեղքը մարդուն շրջում է, ուրեմն այս շրջված մեր էության մեջ, մեր բնության մեջ մենք չենք ուզում Աստծո հետ շփվել։ Եվ ամեն ինչ անում ենք, բարեգործության մասին է խոսքը, որպեսզի Աստծո հետ շփվենք։ Մի կողմից էլ սա։ Եվ պիտի իմանանք, եւ պիտի ժամանակ տրամադրենք, եւ պիտի խոկանք, որպեսզի գտնենք Աստծուն։ Պիտի մտնենք մեր ներքին սենյակը։ Չէ՞ որ, տեսանք։ Մարդը մենակ է։ Մենակության փարատման միակ ձևը Աստծո հետ լինելն է։ Եթե մենք Աստծո հետ չենք, մենք մեզ մենակ ենք զգում մեր ընտանիքում, մենք մենակ ենք զգում մեր ընկերական շրջապատում եւ Աստծուն չենք փնտրում, այդ մենակությունը սկսում ենք լրացնել այլ եւ այլ կապերով, այլ եւ այլ անձանցով, եթե Աստծով չենք ուզում լրացնել։ Ուրեմն խնդիր կա լրացնել մենակությունը Աստծով, գտնել Աստծուն, որպեսզի այլևս մենակ չլինենք, մեր սրտի մեջ գտնենք Աստծուն եւ այլևս մենակ չենք լինի։ Այս ինչ գեղեցիկ խոսքեր են, բայց մեզ պետք է ոչ թե գեղեցիկ խոսքեր, մեզ պետք են կոնկրետ, հստակ քայլեր, որպեսզի մենք կարողանանք գտնել Աստծուն։ Նորից կրկնեմ, մարդը մեղավոր է, մեղքը ստվերում է Աստծուն, ուրեմն մարդը չի կարող Աստծուն գտնի, ըստ տրամաբանությամբ, այո չի կարող, սակայն Աստված ինքն է գալիս դեպի մարդը, Աստված
ամեն օր, ինչպես որ 2000 տարի առաջ իր զավակին տվեց, որպեսզի մարդը փրկվի, նույն Աստվածն է, տեսեք իր մեջ շնորհ արեց մարդուն Աստված, եւ Աստված նույն Աստվածն է, նույն զավակը զոհաբերող շնորհաբաշխ Աստվածն է այսօր։ Եվ նույն Աստվածը նույն շնորհաբաշխությամբ մոտենում է մարդուն։ Եվ մեղքը արգելք չի կարող լինել, որ Աստված մարդուց հեռանա։ Չկա աշխարհի վրա տես մի բան, որ Աստված մարդուց հեռանա։ Աստված միշտ մարդու մեջ է։ Ուրեմն մենք կարիք ունենք գնալու դեպի Աստված։ Շրջվելու, չասեմ գնալու, գնալը մեծ բան է։ Շրջվելու, փնտրելու, կամք դրսևորելու մի հոգևորական շատ գեղեցիկ բան է ասում։ Եվ թերևս սա ճիշտ է, չխանգարենք Աստծուն, որպեսզի նա մեզ փոխի, այդ չխանգարելու կարիքն ունենք։ Չեմ ասում մեծ գործեր անենք, մեղքերն ապաշխարենք, արցունքներ եւ այլ, սրանք մեծ բաներ են, սրա մասիսի գագաթը պետք չի մտածել, երազել, հելնել, երբ որ մենք դեռևս, չգիտեմ, որ ձորագետի ձորի մեջ ենք եւ քայլել էլ չգիտենք։ Ուրեմն փորձենք Աստծուն չխանգարել, ինչպես փորձենք, չէ՞, գեղեցիկ բառեր պիտի պատասխան տանք, ինչպես, գործնական։ Մարդուն մնում է մի բան, խոկալ, խոկում, մտածել, մարդը Աստծուց, այա դու ասում ենք աստվածանմանություն, այդ աստվածանմանությունը կամ այն թագը, որ Աստված զարդարել է մարդուն, դա մարդու բանականությունն է։ Պիտի գործածենք այս բանականությունը, ոչ թե ոչինչով չտարբերվենք անբաններից, այսինքն ուտենք, խմենք, բազբանանք, մեռնենք, չէ։ Նրանք էլ են έτσι։ Այլ պետք է գործածենք մեր բանականությունը։ Պետք է խոկանք, ինչքան էլ որ մեր համար սարսափելի է, մտնենք մեր ներսի սենյակը եւ այնտեղ մտածենք Աստծու մասին։ Խոկանք մեր ինչ անշանակում, էլի վերացական բան ասեցինք Աստծու մասին մտածել։ Խոկանք մեր արարքների մասին, մեր կյանքի մասին։ Այ մարդ, մտածեմ ես։ Այս բանը արեցի։ Արդյոք սա ճիշտ էր։ Չէ՞ որ Աստված բոլորին մի լավ շնորհ տվել, բոլորին հավասարապես, խիղճը։ Խիղճս էս խի ինձ տանջում, ես էլ արդարանում եմ։ Եթե ես արդար լինեի, խիղճս ինձ չէր տանջի։ Եթե ինձ խիղճս տանջում է, էլ ես խեմ արդարանում, սենյակի մեջ մենակ մնացած ժամանակս խեմ ես ինձ արդարացնում, մի հատ խոկամ առանց ինքնաարդարանալու, եկեղեցու հայրերն ասում են, եթե չարդարանաս, այն ժամանակ չարդարացնես ինքդ քեզ, այն ժամանակ կփրկվես։ Սա նրա մասին չի, որ երկու հոգի վիճում են, դու արդար ես ու քեզ չարդարացնես, սրա մասին չի խոսքը։ Այլ խոսքը այ մեր առանձին վիճակում, մեր արարքները խոկումով քննելը եւ ինքներս մեզ չարդարացնելն է։ Այ երբ որ մեզ չարդարացնենք, այն ժամանակ հրաշք տեղի կունենա։ Մեղքի ծանրությունը կզգանք։ Հրաշք։ Իսկ մեղքի ծանրությունը զգալը առ Աստված գնալու առաջին քայլն է, առաջին քայլը։ Հիմա արդեն մեղքը չի զգում, չէ՞, ապաշխարում, տենց է մնում։ Չեմ ասում բոլոր մեղքերը։ Եթե մենք գոնե կարողանանք մեր մեջ մի մեղք գտնել, մի մեղք, փոքր, այս մեղքի ծանրությունը զգանք չհուսալքվելու աստիճան։ Ծանրությունը երբեմն մարդը զգում է, այնքան է իրեն այդ ծանրության մեջ պահում, որ հուսալքվում է։ Չէ։ Ծանրությունը զգանք եւ գնանք դեպի Աստված։ Եվ փնտրենք Աստծուն։ Ծարավ մարդը ո՞նց է ջուր փնտրում։ Այդ ծանրությունը զգացինք, մինչև ջուրը չխմենք, այդ ծանրությունը չպիտի ազատվի մեզնից։ Եվ այդ ծանր սրտով դեռևս մի տարբերակ կա։ Գնալ հոգևորականի մոտ ասել. Տեր հայր, մեղքից թողություն տու։ Ուրիշ տարբերակ չկա դեռևս։ Բացառություններ կան, բայց մենք բացառությունների մեջ չենք, անապատում չենք, էլի մեր կողքն ոչ ոք չկա, այնպես չի։ Այսինքն զգացինք մեղքի ծանրություն, խոկումով,
որպեսզի մեր խոկումն ավելի արդյունավետ լինի, մենք պետք է օրինակներ ունենանք, թե տվյալ իրավիճակում, որը որ մեզ է բնորոշ, որի մասին մենք խոկում ենք, ավետարանական որ հատվածը ով վերցրել եւ ինչպես է ապրել, որ ասում են թե ճիշտ է, եւ իրա ինչպես թե ապրելը, որ ասում են թե ճիշտ է, ինչքանով է իրականանալի մեր դարում։ Անտոն Անապատականը մի օր մի բան լսեց, գնաց 3 տարի անապատ եւ եկավ ասեցին էսուրեր, ասավ գնացել է, որ այդ լսածս իրագործել եմ, եկել եմ։ Էդի Անտոն Անապատականն էր, այդ 17 դար առաջ, երբ որ պայմանները լրիվ ուրիշ էին եւ ինքը կարող էր այդ ձև առանձնանալ, մենք արդյոք կարող ենք այդ մի բանը իրականացնել։ Պիտի իմանանք, իր համար ինչ որ մի բան ճիշտ էր, մեր համար այդ ինչ որ մի բանը մեր 21-րդ դարի լույսի մեջ պիտի լինի, որպեսզի մեր համար ճիշտ լինի։ Այսինքն մենք պետք է փնտրենք մեր շուրջը մարդիկ, որոնք որ քիչ թե շատ խոկում ունեն եւ շփվենք այդ մարդ, ոչ թե գնանք փեշները բռնենք ոնց արել, չէ։ Շփվենք այդ մարդկանց հետ եւ կնմանվենք։ Եվ մենք էլ կունենանք խոկում։ Այ խոկումը սա է, ոչ թե գանք եկեղեցում Տեր Հայրն ընդ հավատով խոստովանիմ կարդա, այս ինչ լավ երաժշտություն է, այս ինչ հոգեոր երաժշտության փառատոն է, թե ինչա եւ այլն, այս ինչ հոգեոր զգացմունքներով դուրս եկանք։ Թերևս կարող ասել է խոկում, բայց խոկացինք մեր սենյակում։ Ծանրությունը զգացինք, մեղքը խոստովանեցինք, թուլացանք։ Հիմա բա հետո դեր սրա մեջ միշտ պետք է լինենք։ Հետո պիտի գործերի մասին գործենք, չէ, գործ պիտի անենք։ Ընդհանրապես մարդիկ ասում են բարեգործություն։ Էդ էլ ես չեմ ընդունում։ Ասում են ողորմություն անենք, էդ էլ չեմ ընդունում։ Որովհետև եթե ես ուզենամ մեկին ողորմություն անեմ, ամենաողորմելին ես պետք է լինեմ նրա հետ համապատասխան, եթե համեմատենք։ Էլ ո՞նց ես ողորմություն անեմ։ Եթե ես մեղավոր մարդ եմ, ես բարին գիտեմ, հասկի ծնողը իր զավակի հանդեպ երբեմն բարին չի իմանում, կարծում է թե բարի է դաստիարակում, վերջը երեխան մեծանում է եւ կյանքի համար անպատրաստ է լինում, բայց ծնողը բարիք էր ուզում, բայց էլ ո՞նց բարին գործեմ։ Մտածեմ թե բարի եմ գործել, բայց պիտի գործենք, չէ՞, մի բան պիտի անենք։ Այ որպեսզի այդ հպարտություններից եւ այլնից մենք խուսափենք, մենք պիտի գործենք։ Մեր չմտածենք թե ես ինչ գործեցի, որովհետև կարող մեր գործածը շատ վատ բանել է, այլ պիտի միշտ սրտով, հոգով տրամադրված գործենք եւ գործենք, որովհետև մենք պարտավոր ենք դա անել։ Մեր Տերն է ասում, Տերը գնացել է հեռու երկիր, ծառան տունը կարգավորել է, ճաշը եփել է, սպասում է իրեն տիրոջը մի 5-6 ժամ սովածացել է ծառան։ Բայց երբ որ Տերը գալիս է, ծառային ասում է, դու 5 ժամ ոտի վրա կանգնած ես, նստի հացդ կեր, հետո կգաս ինձ համար հաց կդնես, չէ, ձեր բան չի ասում։ Այլ ասում եմ սեղանը դիր, ես նստեմ, հաց ուտեմ, հետո դու կուտես։ Եվ սա ծառան պիտի անի, եւ սա բնական է, եւ դրա համար Տերը ծառային շնորհակալություն չպիտի հայտնի։ Վարձատրում է արդեն ամեն ինչով, կյանքով է վարձատրում, հիվանդություններից խուսափելով է վարձատրում, իր ներկայությամբ է վարձատրում։ Եվ դրա համար չպիտի մտածենք, թե այ ես ինչ արեցի, Աստված ինձ պարտական մնաց։ Աստված ինձ պարտական մնաց։ Ես ինչ որ մարդկանց ինչ որ բաներ արեցի, իր զավակներին արեցի, չէ, չունեին։ Ոնց որ մեկը նեղության մեջ լինի, ես իր զավակին օգնեմ, այդ զավակի մայրը ինձ պարտական մնաց, եթե մենք սենց մտածենք, մենք այդ ընտանիքից մեզ կտրեցինք, այսինքն Աստծուց, եթե մտածում ենք Աստված մեզ պարտական մնաց, ուրեմն մենք կտրեցինք այդ ընտանիքից մեզ, Աստծուց կտրեցինք, այլ որպես ընտանիքի անդամները իրար հանդեպ պարտականություններ ունեն, տենց էլ մենք քրիստոնյան աշխարհը իրար հանդեպ պարտականություններ ունեն։ Ինչպես որ սիրտը իր համար աշխատում է, դրանից օգտվում է ոդ մատի ճկուտը, իրար հետ կապված են,
ճկուտին մի բան ալում, սիրտը սկսում է ճնշում ընդ բարձրացավ, ավելի սկսեց զարկերը խփել, հեմոգլոբին ավելացավ եւ այլն, այդ ձևը մենք իրար հետ կապված ենք, ուզենք թե չուզենք կապված ենք։ Եվ պարտական սիրտը աշխատում է, պարտականություն ունի աշխատելու, որպեսզի ճկուտն ապրի։ Ճկուտն է պարտականություն ունի մարդուն հավասարակշիռ պահելու իր ուղղահայաց դիրքի վրա, որպեսզի մարդը չունի, սիրտը չվնասի։ Այդ ձևը մենք ենք։ Ոչ մի մեծ բաներ չպիտի կարողանանք մենք անենք, որովհետև Աստված չենք։ Ինչ էլ անենք, Աստծուց ենք անում։ Աստծու տվածն ենք տալիս, Աստծու զավակին ելքի մեծամտանանք։ Այ այսպես պիտի գործենք։ Բարի հակումով պիտի գործենք։ Եվ ստե կարևոր չի ինչ արեցինք։ Կարևորը որ մենք սրտի մեջ լավն էինք ցանկանում, այդպես ստացվեց։ Լավն էի ցանկանում։ Եվ սրա համար Աստված մեզ, եթե ված ստացվի, Աստված մեզ չի մեղադրելու, որովհետև մեր սիրտը բարի ցանկությամբ էր արել։ Կարևորը սա է։ Եվ առանց մտամտը։ Ուրեմն, այսպես էլ ապրում ենք, որպես պարտականություն գործելով։ Մեկս մեկի համար աղոթեցինք, ես իրան լավություն չարեցի, ես եթե աղոթում եմ իմ եղբոր համար, ես ինձ եմ լավություն անում, որովհետև դրանով ես նախ Աստծու հետ եմ զրուցում և ցույց եմ տալիս, որ մենք մի մարմնի անդամ ենք, ես այդ մարմնից կտրված չեմ և դա իմ պարտականությունն է, այնքան հարազատ եմ Աստծու ամբողջ ստեղծագործությանը, որ դա իմ պարտականությունն է։ Ուրեմն եթե այսպես ապրենք, խելքով մարդիկ այսպես են ասում, էլի, ես ինձնից չեմ ասում։ Ուրեմն եթե այսպես ապրենք, թերևս գտնենք Աստծուն մեր մեջ, և գտնելով մեր մեջ Աստծուն մեր միջի միայնությունը կփարատենք մեր միջի միայնությունը։ Եվ կյանքի միայնությունը, որ կա բոլոր բնակավարներում, ծնող երեխա, ինչպես տեսանք, ամուսիններ, ինչպես տեսանք, ընկերական միջավայրներ, բարեկամական միջավայրներ, այս բոլոր տեղերում էլ միայնություն կա։ Այս միայնությունը պիտի փարատված լինի։ Եվ մենք պիտի երջանիկ լինենք, եւ մենք այն դեպքում ամբողջի մեջ միայնակ ենք, իսկ այս դեպքում նույնիսկ անապատի մեջ մեզ մենակ չպիտի զգանք։ Փաստ ապացույց։ Մի հոգևորականի մասին ասում են եւ շատերն են այսպես արել, ընդհանրապես մենակ մարդը խելագարվում է։ Մի հոգևորականի ցարական ժամանակները գցում են մի հատ նեղ սենյակ։ 1 մետր լայնությամբ, 2 մետր երկարությամբ նեղ սենյակ, դուռը փակ, միայն դռան մի փոքր օրվա մեջ մի անգամ, մի փոքր դռան տակից մենակ ընդամենը կերակուր էին տալիս։ Ու սենց երկար տասնյակ տարիներ, 25 տարի կարծեմ։ Ընդհանրապես մարդը մենակության մեջ խելագարվում է։ Եվ սա բեդվիններն են ասում, որ անապատի մեջ ամենասարսափելին երեկոյան մութն է, առավոտյան արևը, եւ ամենասարսափելի մենակությունն է անապատի մեջ։ Բայց հայ եկեղեցու հայրերը, որոնց մենք հայրեր ենք կոչում, գնացին անապատ եւ այնտեղ առանձնացան եւ այնտեղ չխելագարվեցին, այլ Աստծու հետ գնացին։ Եվ այդ մարդն էլ, որի որ խուցը մահանալուց հետո բացեցին, պատի վրա գրած էր. Տեր Աստված, ներիր ինձ, ես մեղավոր եմ։ Աստված կար այնտեղ եւ ինքը կար այնտեղ, դրա համար էլ չէր խելագարվել մարդը։ Ուրեմն այսքանը կարծեմ սխալ բան չասեցի, եթե սխալ բան ասեցի, կարող եք հետո ինձ ասել, այդ ինձնից ասեցի սխալը։ Մեկ էլ մի բան կուզեի ասել, շատ իմ կարծիքով կարևոր։ Թեմայից դուրս։ Եթե չեք հոգնել, էլի։ Մենք սովոր ենք, մենք լսել ենք, մենք գիտենք, չգիտեմ, ռուս իրականության մեջից մեր իրականություն մի աղոթք է, ներթափանց է։ Հիսուս Քրիստոս Աստծո որդի, ողորմիր ինձ մեղավորիս։ Ներսե շնորհալին ունի, չէ, ողորմյա ինձ բազմամեղիս եւ ողորմյա ինձ բազմամեղիս։ Այո։ Սակայն ես միշտ մտածում եմ, այս աղոթքը մի ձև սրտից չի նստում, չգիտեմ։ Կարող է ես չեմ ուզում ինձ մեղավոր զգամ, կարող է։ Սակայն Քրիստոս մեզ մի հատ աղոթք էր տվել, չէ՞, սենց գեղեցիկ։ Ինչ էր ասում այդ աղոթքը։ Ասում էր. Հայր մեր, որ երկնքում ես,
Սուրբ թող լինի քո անունը։ Այս հայր մերը, սա մեր Տերն ա տվել, ոչ ոք չի տվել։ Եթե հա Հիսուս Քրիստոս Աստծո որդի ողորմիրից բազմամեղից ասեցինք 15 վայրկյանում ասեցինք, 15 վայրկյանում չկենտրոնացանք։ Բայց լավ պատկերացրեք մարդը հայր մեր ասի։ Մենք ամեն մի ժամերգության մեջ 2 անգամ հայր մեր ենք ասում, սկսելուց եւ վերջավոր գիշերային ժամերգության մեջ 3 անգամ ենք ասում։ Եվ մենք ամեն մի բառի վրա այդ մեր խոկման հայր մեր, այ քեզ բան, քիչա Աստվածա, ես էլ իրան հայր պետք է կոչեմ, ես ով եմ, որ իրան հայր կոչեմ, քիչա հայր պետք է կոչեմ, իմը չպետք է կոչեմ, մերը պետք է կոչեմ, ուրեմն մենք բոլորս էլ հարազատ ենք, չէ՞ իրար։ Եվ մնացածը Սուրբ թող լինի քո անունը, բասա ինչպես պիտի լինի։ Ասում է ձեր պատճառով Աստծո անունը հայհոյվում է մարդկանց մեջ, ձեր վատ վարքի պատճառով։ Սուրբ թող լինի քո անունը, ինչպես երկնքում է, այդպես է երկրի վրա։ Ուրեմն ամեն մի քրիստոնյան պարտականություն երկրի վրա այնպես ապրել, որ ինչպես երկնքում Աստծո անունը փառավորվում է հրեշտակների մոտ, տենց էլ ուրեմն երկրի վրա փառավորվի մարդկանց մոտ։ Պատկերացրեք, ըստ հաց մեր հանապազոր տուր մեզ այսօր։ Մենք ասում ենք, չէ, եւ ներիր ինձ բազմամեղից։ Աստծո ներումը մեզ համար հանապազորյա հաց է։ Աստված մեզ ամեն օր մենք կարիք ունենք, որ Աստված մեզ ների։ Սա մեր հանապազորյա հացն է։ Մենք կարիք ունենք, որ մենք մեր մեղքերի ծանրությունը զգանք, սա մեր հանապազորյա հացն է։ Մենք կարիք ունենք, որպեսզի այդ մեղքերը ել չգործենք, սա մեր հանապազորյա հացն է։ Այս մի նախադասության մեջ հանապազորյա հացը ամեն օրվա մեր անհրաժեշտը տուր մեզ այսօր։ Այս մի բառի մեջ այդ աղոթքն է կա, Հիսուս Քրիստոս Աստծո որդի ողորմիրից բազմամեղ, եւ ավելին կա։ Այսինքն հայր մերը մենք ինչպես որ ավետարանը, չէ, ասում ենք կարդանք, խոկանք, եւ մեր կյանքի մեջ ինչքան որ կարդում ենք, այնքան Աստված մեզ լուսավորում է ավետարանով։ Հայր մերն էլ ավետարանական մի հատված է։ Ինչքան աղոթում ենք, ոչ թե հայր մեր որ եկինս է սուբերեցիան քո եկեսարակայություն քո տառեն է գնում է եւ այլն, բառերն է գնում է, չէ, ձև չէ, այլ ամեն անգամ խոկալով, ամեն անգամ նորովի պիտի մեր համար հայր մերը բացվի եւ մենք Աստծուն նորովի պիտի ճանաչենք։ Սա Աստված մեզ տվեց։ Սրանով Աստված մեր հետ խոսեց։ Դե մենք է խոսենք, հասկանանք ինչ ասավ Աստված մեզ, խոսենք նրա հետ այս սրանով։ Թերևս ես սխալ եմ, բայց ամեն դեպքում սա Աստված է մեզ տվել։ Իմիջի այլոց էսել։ Ուրեմն ժողովուրդ ջան, տա Աստված, որ մենք գտնենք վերջի վերջո խոկումով, մեր խոկման մեջ մեզ չար, եթե մենք գնացել ենք խոկանք եւ պիտի մեզ արդարացնենք, ավելի լավ է գնանք տունը մեր բորշը էփենք։ Եվ մեր ներքին սենյակը որ մտնենք, աշխարհը թողենք դուրսը։ Ներքին սենյակ մտնենք, ներքին տուն մտնելով խոհանոց չգնանք, ներքին տուն մտնելով ներքին սենյակը գնանք։ Եվ այնտեղ կգտնենք Աստծուն, եւ տա որ Աստծուն գտնենք, եւ Աստծուն փառավորենք, եւ մենք կլինենք երջանիկ մարդ բոլոր դեպքերում, եւ չենք լինի միայնակ հասարակության, հարազատների, ընտանիքի մեջ։ Եվ թող որ Աստված մեր հետ լինի այժմ եւ միշտ եւ հավիտյանս ամեն։